Ըստ Transparency International-ի, նոր Քմարաշի 9 կոտորակվեց ընտրատեղամասն ամենաշատ խախտումներն է գրանցել։ Տեղամասում արձանագրվել է բաց քվեարկության մոտ 20 դեպք։ Դիտորդը նկատել է, որ ընտրողները դուրս են գալիս քվեախցիկներից և բոլորի ներկայությամբ քվեաթերթիկները դնում ծրարի մեջ։ Հանձնաժողովի նախագահը զարմացավ, որ իրենք ամենաշատ խախտումներն ունեն, նրա խոսքով ամեն ինչ իշունով գնում է։ 1990 Հիմա կարծեմ 270։ Դիտորդն արձանագրել է նաև, որ կա ուղորդում, հանձնաժողովը հերքում է, թե օգնողը քվեարկողի տատիկն է։ Ես ձեզ ասում եմ այնպես, ինչպես եղել է, վստահեցնում է դիտորդը, և չնայած հակառակ հավաստիացումներին, դեպքն արձանագրել է որպես խախտում։ Եղել են դեպքեր, մտել են քվեախուց, այնտեղ երկուսով միասին մտել են, ընտրել են ու դուրս են եկել, կամ քվեարկել են, վերջացրել են, դուրս են եկել, բացեի բաց դրել են ծրարի մեջ։ Կոնկրետ միջամտած, որ թորնիկը իրավունք չունի տատիկին, թորնիկն էլ ասման չի պետք ուրիշը տեսնի, որ իմ տատիկիս ում է ընտրում։ Օտար մարդը ինչի պիտի իմանա, իմ տատիկում ունի։ Այդքան բան։ Առանց Գրանց Համատյանում գրանցվելու որպես ուղորթող անձ ընտրողին, ընտրել վերջացրել են, նոր հետո դուրս են եկել, այսինքն այդ ամեն ինչը կատարվել է բարգավաճի վստահված անձի ուղեկցությամբ։ Ականատեսը հաղորդել է, որ նույն տեղամասում դիտորդը փորձել է լուսանկարել Գրանց Համատյանը, որտեղ արձանագրվել են խախտումները, սակայն հանձնաժողովի քարտուղարը դիտորդին արգելել է։ Հանձնաժողովի նախագահը հերքում է լուրը, ասում է, տեղում չի եղել, քարտուղարն էլ հավելում է, ինչ ուզել նկարել են։ Կողքերն եմ եղել, ասենք իմ մոտ չի եղել դենս։ Գրանց Համատյանը ինքը ցանկացած պահին երբ ուզել նկարել է։ Ասում եմ, այնպես ոնց որ եղել է։ Լիլիթ Հարությունյան, Սոնա Աղբալյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։